Ես կուզենայի, որ եթե դա հնարավոր լինի, հատկապես Առուշ Առուշանյանին, դուք հրավիրեիք ձեր տաղավար եւ այդ հարցը իրան տայիք, որտեւ ես այդ մարդուն մի անհավանական հարգանքով եւ հավատքով եմ վերաբերվել, մեծարել եմ, հասկանալով եւ համարելով, որ ազգային արժեքներ դավանող իրական հայ է։ Բայց հետո տեսա ոնց է ինքը վարչապետ դիմավորում, դա ծիսական պարտականություններ, սենց ինչ-որ բաներ, թեթև նենց բացատրություններով։ Այո, եկել է ստեղ էս մի, ուրեմն, թրկամոլի ծնունդին ա մասնակցել եւ այլն եւ այլն, թող ինքը պատասխան տա, ինչ եղավ իր հետ։ Եւ իրոք ինքը էդ ա եղել, թե ուղղակի այդ դիրքը պահելով շանտաժ է արել սրանց, որ դրա դիմաց ինչ որ բան ստանա։ Տարան Փագին, նստացրին, չէ, սրան։ Հիշում եք, չէ, որ Փագին, հետո ազատ արձակին, կալանավորին, բան, ինչ որ գործեր էին վրեն հարուցել, պաշտոնից զրկին, չէ, ինչ որ բանից հանին իր այդ բաներից, սրանք հանին։ Եթե ինքը դրանց հետո եկել է սրանց ծնունդին, ուրեմն անինքնասեր, ոչ մի արժանապատվություն չունեցող մի հատ հայվանի մեկն է։ Պրոստը հայվանի մեկն է, ուրիշ բան չեմ կարող ես մարդուն ասեմ։ Ես որևէ արդարացում իր այս արած արարքին ինքը չի կարա ունենա, չի կարա ասի, չկա տենց բան։ Պրոստը ֆիզիկապես հնարավոր չի, որ ինքը դա արդարացնի։ Եվ այսօր շատերն են ցավում իրա հանդեպ այդ իմ ասած լավ վերաբերմունք ունենալու համար։ Շատ ազգային տղեկ, որոնցից մեկի հարսանիքի ժամանակ այդ մի սեղանի մեջ նստել եմ իրա հոր հետ միասին, հոր եւ իրա հետ մի սեղանի շուրջ նստել ենք, եւ ես հպարտություն եմ ունեցել, որ մարդու դեմ նստած եմ, այս մարդու հետ խոսում եմ, չնայած հաստատ իրանից ավելի շատ բան եմ արել այս երկրի համար։ 100%, թող ոչ մեկ չկասկածի։ Բայց այնուամենայնիվ, այսօր հիասթափված եմ եւ իրան համարում եմ ոչ պակաս թշնամի, քան Ալեն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյան եւ այդ մնացած թայֆեն։ Պիղծ, անհավատ, աղանդավոր, գոմիկ այդ նույն թշնամու զանգվածի նման իրան թշնամի եմ համարում եւ վերջ։ Ուրիշ ինչ կարամ ասեմ ես սրա արածի հետ կապված։ Եվ այս ճոխությունը, այս աղքատության, ծայրահեղ ծանր վիճակում գտնվող թոշակառուների եւ ոչ միայն մեր ռազմագերիների իրողության հանգամանքներում։ Դե հես մարդը ամեն ինչին ուրացավ։ Եթե դրա մասին եք խոսում։ Չէ, չէ, ծնունդը, որ այսպես ճոխ ու Ա, դե բա է որ թռվռալով սենց ինչ որ այն աղանդավոր իմիջիայլոց։ Այդ լրիվ աղանդավոր ձև է պարելու։ Երբ որ մի ամբողջ զանգված ոչ թե ինչ որ պարային էլեմենտներ ա ցուցադրում, ինչ որ փորձում է գեղեցիկ պարային ինչ որ մի հատ բան ստանալ, հա, երբ որ անասունի նման ուշագնաց, սաղով երաժշտության մի հատ ապուշ անասուն երաժշտության տակ այսպես թռվռում են, էդի աղանդավորների ու նարկոմանիայի տեսակ է։ Մարդուն, ուրեմն, բովանդակազրկելու եւ հոգեբանական, ուրեմն, մտքի հնարավորությունները այդ պահին անջատելու համար։ Դա հիպնոզային ներազդման ձև է։ Երբ որ օգտագործում են այդ աղանդավորների հավաքույթների ժամանակ։ Մենք էդ էլ տեսանք, չէ՞։ Ընդ որում հենց Նոր տարուց առաջ, անմիջապես Նոր տարու ժամանակ։ Եվ էլի նույն ձևի Եռաբլուրի ամբողջ, ուրեմն, գիշերը տեղ գնացած ծնողների ահազանգումներն էր։ Ամբողջ երկինքը սենց պայծառավորված էր սալյուտներով։ Ամբողջ երկինքը անընդհատ սալյուտներով, մարդիկ իրանց երեխաների շիրիմների վրա պառկած ձմեռը ցրտին, շիրիմները գրկած արցունքի մեջ տեսնում են, ոնց ազգը սալյուտ ա խփում, նոր տարի ա դիմավորում, այս աղանդավորներն էլ այսենց ճոխ ծնունդներ են անում։ Ամեն մի ծնունդը մոտավորապես 300-ից մինչև 600 հազար դոլար արժողությամբ։ Դե մարդը ճիշտ ասել է, չէ՞, բա թոշակառուն փող տա, թոշակառուն այդ փողը ինչի վրա ծախսի։ Հենա մենք ծախսելու տեղը գիտենք, ձևը գիտենք, որակը գիտենք։ Այս մարդը, կներեք եթերում այս բառը ասելու համար, ուրեմն միզելու համար, ժողովրդի վրա միզելու համար, այլևս ոչ մի չափանիշ, ամոթ, խոչընդոտ չի զգում։ Առաջ ինքը չէր անի տենց բան, կվախենար, մի քիչ վախը չունի։ Ինքը ոնց ուզում է ձեռը առնում, ոնց ուզում է ծիծաղում է, ոնց ուզում է վարկաբեկում է, ինչքան իր կոշիկները ուզում է ժողովրդի վրա սրբում է ու հրճվում է ու ասում է՝ «Այս սա է ձեր ապագան։ Տեսնում եք, արժանացել եք իմ կոշիկի կեղտին»։ Այս սրա ասած հետ է։ Եթե էլի հարցեր կան, ես եմ շնորհակալ։